Խոսքը որ պետք է կիսեմ ձեզ հետ, այսպես եմ վերնագրել, վստահելով տիրոջը սպասիր, նրան ճանաչելով, նրան վստահելով սպասիր, իհարկե սպասեր ինչ նկատի ունեն, ես սաղմոս կկարդամ, որ նախորդ մի որոշ բան ասեմ, նոր կարդամ, սաղմոսում նախ ներկայացնում է որոշակի տիրոջը, տիրոջ մասին կարևոր որոշակի հարցեր խոսում է, որպեսի մարդը հիշի տիրոջ մեծությունը, տիրոջ կարողությունը եւ հետո կոչ է անում նրա հուսա, նրան սպասիր, համբերիր, ինչ դժվարություններ էլ որ կլինեն։ Կկարդամ Սաղմոս 33-ը։ Իհարկե սպասել նկատի ունի այն, որ մարդը անարատ պահի իրեն։ Սպասել տիրոջ, որ շուտով պիտի տիրոջը դիմավորեմ, նրա առաջ պիտի կանգնեմ, Աստծուց ողորմություն ենք ստացել հավատալու Քրիստոսին և հավատքով սրբվելու, մաքուր կյանք ապրելու կարողություն պարգևի մեզ Աստված, հանուն Հիսուսի, որ մեզ համար խաչվեց, արժանացրեց մեզ Աստված շնորհներ, պարգևներ ստանալու, սրանք էլ են շնորհներ և պարգևներ, որ մարդը կարողանա հաղթել մեղքին, սրբվել, այն իրեն հեշտ գերի անող սովորություններին հաղթել, մաքրվել, սպասել տիրոջը։ Պատերազմի տարիներին եղել են դեպքեր, մարդիկ գնալով պատերազմի ընտանիքին ասել են սպասիր, իհարկե մարդ են, դրական տրամադրելու համար են այսպես ասել, ոմանք կարողացել են ետ գալ, ոմանք չեն կարողացել ետ գալ, բայց շատ կանայք մանավանդ այդ տարիների ժողովուրդը, նույնիսկ ոչ մեկի հետ կյանք չեն կապել, երեխաներին մեծացրել, նույնիսկ երբ որ կյանքի ընկերներ չի եկել, սպասել են, սպասել, թեկուզ արդեն, թեկուզ չի եկել կյանքի ընկերը, պատերազմում անհայտ կորացի թուղթ է եկել, ոմանցնես կի չի եկել թուղթ, սպասել ինչ նկատի ունի։ Իհարկե Տերը, որ մեզ, ասենք, տիրոջ ծառան, որ Սաղմոսը գրել է, օրինակ է իրեն բերում և ասում սպասիր նրա ողորմություններին, սպասիր նրա օգնությանը, այսինքն ձեռքդ անիրավության հանցանքի միկից, մաքուր պահիր քեզ, դա նկատի ունի, սպասիր տիրոջը, վստահելով տիրոջը, որ Տերը քո փրկիչն է, նա անպայման կգա, երբ որ պատերազմ են գնացել մարդիկ, իրենց ձեռք չէր իրենց կյանքը, իրենք չգիտեին վաղ ինչ կլներ իրենց հետ, բայց Քրիստոս ինչ որ խոստացել է, անպայման լինելու է, և շուտով Տերը պիտի գա։ Ուրեմն կարդամ Սաղմոս 33-ից, ասում է, ցնծացեք Տերով, ով արդարներ, ուղիղներին վայելում է օրհնություն, գոհացեք Տերիցը քնարով, 10 թելավոր սաղմոսարանով, սաղմոսներ, սաղմոս երգեցեք նրան, նոր երգ երգեցեք նրան, քնարը լավ նվագելով, ցնծության բարձր աղաղակով, որովհետև ուղիղ է տիրոջ խոսքը, այսինքն արդար է, ուղիղ է տիրոջ խոսքը, և նրա ամեն գործերը հավատարմությունով են, սա վստահության կոչ է անում, տիրոջը վստահեք, նրա խոսքը պահեք, ուղիղ է նրա խոսքը, հաստատ են նրա գործերը, նա արդարություն և իրավունք է սիրում, և ինչպես մեզ է մղում արդարություն իրավունք պահել, ինքն էլ է պահում, սիրում է արդարություն և իրավունք, երկիրը լիքն է տիրոջ ողորմությունով, ուղղակի մենք չենք նկատում, բայց լիքն է տիրոջ ողորմությունով, տիրոջ խոսքովը երկինքը ստեղծվեցավ, և նրա բերանի հոգովը նրա բոլոր զորքերը, հիշեցնում է, որ Տերն է ստեղծել այս ամենը, նա ժողովում է ծովի ջրերը ինչպես դեզ, և անդունդները դնում է անբարներում, թող Տերիցը վախենան ամեն երկիր,
թող նրանից սարսափեն աշխարհի ամեն բնակիչները, որովհետև նա ասեց և եղավ, նա հրամայեց և հաստատվեցավ։ Տերը ոչնչացնում է հեթանոսների խորհուրդները և փչացնում է ժողովրդների մտածմունքները, եթե չար խորհուրդներ են խորհում, չար մտածմունքներ, Տերը խափանում է, որ քան էլ մեծաթիվ լինեն այդ խորհուրդների ետևում կանգնած բազմություններ, փչացնում է չար մտածմունքները, բայց տիրոջ խորհուրդը հաստատ է Հավիթյան, նրա սրտի մտածմունքները ազգից մինչև ազգ, այսինքն սերնդից սերունդ կանցնի, բայց իր խոսքը, խոստումները, իր ծրագրերը չեն փոխվի, Երանի այն ազգին, որ նրա Աստվածը Տերն է, եւ այն ժողովրդին, այսինքն Երանին եւ այն ժողովրդին, որ նա իր համար ժառանգություն ընտրեց նրան, այսինքն Աստծուն, Երանի եք դուք, դուք ընտրեցիք Աստծուն, Աստված ձեր բաժինն է, ձեր ժառանգությունն է, եւ ձեր հետնորդներին, երեխաներին, թոռներին ժառանգություն եք թողում հավատա Հիսուս Քրիստոսին, Երանային ժողովրդին, որ Աստուն իրեն ժառանգություն է տեսնում, Աստված քոնն է, իմ ապագան է, իմ ուրախությունը, իմ հարստությունը։ Այս 13-14 համարներում հոմանիշ միտք արտահայտող բառեր կամ մտիկ կտա, մտիկ է անում, տեսնում է, նայում է, որ հավանաբար խորը բաներ է ուզում ասել, Տերը մտիկ է անում երկնքիցը, ոնց որ ուղղակի չի նայում, հետևի, Տերը մտիկ է անում երկնքիցը, տեսնում է մարդկանց ամեն որդիքը, իրեն բնակության վայրիցը նայում է երկրի ամեն բնակիչների վրա, նրանց ամենի սիրտը ստեղծողը, մտածելու, գիտակցելու կարողություն պարգևողը, նրանց ամեն գործերը տեսնողը, այսպիսին է Աստված, թագավորը չի փրկվում զորքի շատությունով և հսկան չի պրծնում շատ զորությունով, սուտ է ձին փրկության համար և իր շատ զորությունով չի ազատվում, այսինքն եթե Տերը մեղավորին ուզենա հանդիմանել, պատժել, որքան է զորք ունենան զենք, տեխնիկա, որի վրա հուսալով մեծ-մեծ խոսեն, այնպիսի մի ծրագրեր, որ հեսա պիտի կործանենք, հեսա պիտի եսիմին չեր անենք, եթե Աստված որոշեց վերջ, չեն պրծնի, ոչ զորքով նրա դեմ կլինի պատերազմը հակառակել, և ահա տիրոջ աչքը նրանից վախեցողների վրա է, և նրանց վրա, որ նրա ողորմությանը սպասում են, համբերությամբ սպասում են, որ Տեր ինձ կողորմի, տիրոջից վախեցողը սպասում է տիրոջ, այսինքն անիրավության չի գնա, եթե մի սխալ էր անի, կզղճա, կխոստովանի, որովհետև նա սպասում է տիրոջը, հանցանքի ճանապարհ չի բռնի, նեղության մեջ չի շեղվի ճշմարտությունից, արդարության ճանապարից, կշարունակի հետևել տիրոջը, սպասում են տիրոջ ողորմությանը, որ փրկե նրանց անձերը մահից և սովի ժամանակին նրանց կերակրե, մեր անձը մտիկ է տալիս տիրոջը, այսինքն ակնկալում են Աստծուց, որ նա է մեր օգնությունը ու պահապանը, որովհետև նրանով է ուրախանում մեր սիրտը, որ մենք նրա Սուրբ անունին ենք հուսացած, Տեր, քո ողորմությունը լինի մեզ վրա, ինչպես որ սպասում ենք քեզ, ամեն, Տերը պահի բոլորիդ, Տերը պահի իր եկեղեցին, օրհնի իր եկեղեցին, և նրանից ենք ակնկալում օգնություն, պաշտպանություն, նրան սպասում ենք նրան, մենք սպասում ենք այսպես, մեր սիրտը ագնացանքով, երկյուղած տիրոջ առաջին, որ նրա խոսքը պահենք, ինչ-որ բանում սխալվում ենք, պիտի զղջանք, մնանք ճշմարտության մեջ, մեզանից բարձր դնենք ճշմարտությունը, գիտենալով, որ շուտով տիրոջ առաջ ենք կանգնելու։ Սակայն մի բան էլ ասեմ, տիրոջը սպասող ժողովուրդ, ասում է,
Նա կփրկե մեր անձը մահից 19 համարում. Եթե մենք այսօր սպասում ենք Տիրոջից օգնություն, որ Աստված մեզ առաջ բաց դուր դնի այս դժվարությունները հաղթահարելու, անցնելու, դռներ են ուզում փակել մեր առաջին, եթե նույնիսկ Տերը որոշի ինչ-որ նեղություն էլ տեսնենք, մենք պետք է մեր սիրտը պատրաստենք սրան, որ ամենավատ տարբերակում էլ ես իմ անձը պիտի պատրաստանեմ Տիրոջ դիմավորելու, սպասող մարդ լինեմ, իմ հավատարիմ բարեկամին Հիսուսին, ես նրան հավատարիմ մնամ, սա է սպասել, նույնիսկ մահը մոտ գա, նորից մնամ հավատարիմ, գուցե ասեն դու սոված կմեռնես, չես ապրի, սպառնան, սովի կամ բժշկությունից զրկվելու, առևտուրից զրկվելու տարբեր դռներ ուզենան փակել եւ նույնիսկ թույլ էլ տա ինչ-որ ժամանակ փակվի էլ դռներ, մարդ պիտի պատրաստի իր անձը Աստծուն հավատարիմ մնալու, նա փրկելու է իմ անձը մահից էլ եւ ուզում եմ կարդալ ձեզ համար Կորինթացի նամակից 15-րդ գլխից 19 համարից կկարդամ մինչև 26 համարը, 15-րդ գլխի 19 համարից մինչև 25 համարը, եթե կներեք, եթե միայն այս կյանքում ունենք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք, այսինքն եթե միայն այս կյանքի ունեցվածքի, այս երկրավոր կյանքի ապրելու համար ենք Աստծուն Տիրոջը Հիսուսին հուսացած, ավելի ողորմել ենք, քան անհավատ մարդիկ. Ինչու? Շարունակությունում ասում է, բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից, ինքը ննջածների առաջնեկ եղավ. Ուրեմն, որովհետև մարդով եղավ մահը, մարդով էլ մեռելների հարությունը. Քանզի ինչպես Ադամով ամենը մեռում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են. Եվ ամեն մեկն իր կարգում, առաջին պտուղը Քրիստոս և հետո քրիստոնյաները նրա գալու ժամանակում, և հետո վախճանը, երբ որ թագավորությունը Աստծուն և հորը կտա, երբ որ խափանե ամեն իշխանություն և ամեն պետություն և զորություն, որոնք ճշմարտությանը կհակառակեն, կխափանե, որովհետև պետք է որ նա թագավոր է, մինչև որ բոլոր թշնամիները իր ոտների տակ դնե, մինչև իր թշնամիները իր ոտերի տակ չդնեն, նա իր ազդեցությունը, թագավորական ազդեցությունը երկրի վրա չի դադարեցնելու, ոչ մի վայրկյան. Նույնիսկ վերջին թշնամին, հետին թշնամին, որ կխափանվի, մահն է, քանի որ ամեն բան նազանդեցրեց նրա ոտների տակ, այսինքն ձեր ոտների տակ. Հիսուս Քրիստոս մեկացավ մեզ, մեռավ և հարություն առավ, նա հարություն առավ, նա հաղթեց մահին, բայց այստեղ ևս մահվան դեմ հաղթության մասին է խոսում, որ ինչպես Ադամով մեռնում ենք, Քրիստոսով կենթանանում ենք. Եվ մեռելների հարություն, այս արտահայտությունը խոսում է նրա մասին, որ եթե մեռնենք, պիտի ապրենք. Հարություն էլ պիտի տա, Քրիստոսին հավատացողները պիտի հարություն առեն, մահն իշխանություն չունենա նրանց վրա. Կհիշեք, երբ որ Ղազարոսին հարություն պիտի տար, Մարթային, Մարիամին զորացնող խոսք ասեց Հովանեսի ավետարան 11-րդ գլխի 25 համարում, ինձ հավատացողը թեև մեռնի, կապրի, ես եմ հարությունը և կյանքը. Քրիստոս մահվան հաղթեց, մահվան բանտից դուրս է եկել, բայց այս հաղթությունը նորից պիտի հրճակի Քրիստոս իր սուրբերին հարություն տալով, ողջ մնացածներին հափշտակելով, որ մահն իշխանություն չունենա մեզ վրա. Մենք այս ծրագիրը իմանալով Աստծո և ճանաչելով Տիրոջը, նրա խոսքով եղավ երկիրը, զորքեր երկնային հաստատեց,
Եվ այս ծրագիրն էլ ունի։ Ուրեմն, մենք եթե պատրաստ ենք ամենավատթարն էլ համաձայն լինել, միայն թե մաքուր մնալ և անարած սպասել Տիրոջը, այս հույսով, այս վստահությամբ, որ եթե սովից էլ մեռնենք, պիտի ապրենք, ամենավատթարին էլ պիտի պատրաստ լինենք ժողովուրդ։ Մարդը լսում է Աստծո մասին, իրոք կարողանում է հավատալ, բայց հերթը գալիս է, որ ինքն իրեն ճանաչի Աստծո բաժին, որ այս ծրագիրը իրեն համար է, ստեղ սկսում է երկմտել մարդը։ Այսինքն շատ հավատացյալների կյանքում դժվարությունը ոչ թե այն է, որ Աստծո մասին ճիշտ ճանաչողություն չունեն, երբեմն ունեն, գիտեն Աստված զորավոր է, բայց այս ծրագիրն իր համար կանի Աստված, թե ոչ, այո կանի։ Պայմանն ինչ էր, որտեղ նրա անունին հուսացանք, Հիսուսին Տեր ընդունեցինք, մենք էլ նրան մեկացանք հավատքով, ժողովուրդ։ Այս խոստումները մեզ համար են։ Կյանքում հանդիպում են դժվարություններ, բայց չպիտի մարդը կոտրվի։ Մի մարդու հետ կապված դեպք կարդամ Ղուկասի ավետարանում, 8-րդ գլխում, ուրեմն 40-ից 42 համարներում Հարիոսի մասին է խոսում։ Եղավ, երբ որ Հիսուսը ետ դարավ, ժողովրդները ընդունեցին նրան, որովհետև ամենքը սպասում էին նրան։ Ահա մի մարդ եկավ, անունը Հայրոս, և նա ժողովարանի իշխան էր։ Հիսուսի ոտներն ընկնելով աղաչում էր նրան, որ իր տունը մտնե, որովհետև մի միածնունդ աղջիկ ուներ, իբրև 12 տարեկան, և նա մեռնում էր, մահվան մոտ այդպիսի վիճակ էր արդեն, նա մեռնում էր, և նրա գալու ժամանակ ժողովուրդը նեղում էին նրան, խնդրում էր, որ Տեր Հիսուսի իմ տուն, իմ երեխային օգնի, բժշկիր, մահվան մոտ է, մեռնում է։ Պարզ է, այս մարդու համար երբեմն մարդիկ, որ ասենք ազատ ժամանակ են ունենում, չգիտեն ժամերը ոնց ածկացնեն, այսպիսի սպասում ունեցող մարդու համար վարկյանները կարծես մեծ ժամանակ թվա։ Ինչու է դանդաղում Տերը, համաձայնվեց, շնորհակալ եմ, համաձայնվեց, որ գա իմ տուն, բայց ինչու է դանդաղում, և հանկարծ այս ճանապարհին 43-ից 48 համարում մի կին, որ հիվանդ էր, 12 տարի հիվանդ էր տերատեսություն կոչված հիվանդությամբ, պարանոյցությամբ, և այս ամբոխի մեջ այս կինը եկավ և դպչավ Տիրոջ շորի ծայրին, այն էր մտացում այս կինը, որ նրան դպչեմ, կբժշկվեմ, և իրոք բուժվեց, արյունը կտրվեց, առնահոսությունը, Հիսուս սկսում է հարցնել, ով դպավ ինձ, որ շատ է հարցնում, աշակերտները, Պետրոսը, մոտեցանցին, վարդապետ, այս բոլորը քեզ նեղում են, դուք ուշացին դարձեք, Հայրոսը ինչ ապրում կունենար, այդ ինչ է հարցնում մարդկանց վիճակ, իմ երեխեն հիմա մեռնում է, ես աղաղակում եմ, ճիշտ է ասեց գգամ, բայց ես դանդաղում է, գուցե մեռնի, գուցե մեռնի, մինչև այս խոսակցությունների մեջ ժոպեներ անցնում են։ Այս կինը տեսավ, որ ծածուկ չմնաց, ասեց ես էի, որ դիպա, և պատմեց իր վիճակը, Տերն էլ ասեց նրան, քաջացիր դուստր, քո հավատքը քեզ բժշկեց, գնա խաղաղությամբ, 49 համարից, նա տակավին խոսելի ժողովրդապետի տանից մեկը եկավ, և նրան ասեց, թե աղջիկդ մեռավ, մի աշխատեցրու վարդապետին, էլ մի նեղություն տուր, արդեն ուշ է։ Դե գիտեք, Տերը գնաց և հարություն տվեց, հոգին ետ դարձավ, երեխան ոտքի կանգնեց, բժշկեց, հարություն տվեց, ավելին կան բժշկելն էր, չէ, մեռած վիճակից հանեց, ուղղակի այս ապրումը, սա մի դաս էր մեզ համար, գիտենք այս երեխան հոգին դարձավ ետ, առողջացավ, ոտքի կանգնեց, ֆիզիկապես ողջացավ, սակայն դե չի նշանակում, որ էլ չի մեռնելու, կար իր տարին, իր ժամանակը կգա այս երկրավոր կյանքի ընթացքը ապրելու, նորից այս կյանքի անցավոր կյանքից կանցնի, սակայն սա վկայություն էր
Ievs mi vkayutyun er vor mahvan vra ishkhanutyunn i tere. Meng vstahelov tirochnenk spasum. Yerpemen martn asume akhr vor menak linem, yerekhaner, thorner vonts klini. Ba vor negutyun lini, sov sovamakh linen. Գիտեք, եթե հանցանք չեն գործել, սպասում ենք տիրոջը, խնդրել ենք Տեր մեզ օրհնի, մաքուր և անարատ մնանք, այդ մահը ժամանակավոր բաժանում է, մտնում են երկինք, այս գիտակցությամբ է, որ մարդիկ հավատարիմ են մնացել, այս որ վերնագիրը կոչեցի, վստահելով տիրոջը, սպասիր նրան, Արդարության իրավունքի ճանապարհից դուրս մի արիր, հավատարիմ մնա նրան, և կտեսնես, որ չես կորցրել նրանց, հավիտենության մեջ կգտնես, քո երեխաներին, քո թոռներին, այս դիրքը չկորցնես, ինչ վիճակել, ինչ խնդիրներ էլ, որ լինի, Աստված զորացնե բոլորիդ, որ Կորինթացի նամակում խոսում է Պողոս Առաքյալը, որ Տերը իր փառքը մահվան դեմ, որ հաղթել է, պիտի ցույց տա սրանում, որ իր ժողովուրդն էլ տիրոջ շնորհքով մահին հաղթեցին, դուրս եկան, պիտի պարտվի մահը իր Սուրբ ժողովրդի առաջին, ուրեմն կարդում եմ 51-ից մինչև 58 համարը, Ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ, ոչ թե ամենքս կնընջենք, այլ ամենքս կփոխվենք, հանկարծ մի ակնթարթում հետին փողի ժամանակին, որովհետև փողը կփչվի և մերելները հարություն կառնեն, անապականելի, և մենք կփրկվենք, կփոխվենք, քանի որ պետք է, որ այս ապականացուն հագնե անապականություն, և այս մահկանացուն հագնե անմահություն, Եվ երբ որ այս ապականացուն անապականություն կհակնե, և այս մահկանացուն անմահություն, այն ժամանակ կլինի այն խոսքը, որ գրված է, թե մահը ընկղմվեցավ հաղթության մեջ։ Սա արդեն իր սուրբերի առաջ պիտի լինի այս հաղթությունը, դե այս հաղթությունը պիտի մենք վայելենք։ Ով մահ, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը, մահի խայթոցը մեղքն է, Եվ մեղքի զորություն օրենքը, բայց շնորհակալություն Աստծուն, որ տվավ մեզ հաղթություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով, ուրեմն սիրելի եղբայրս, հաստատ եղեք, անշարժ կացեք, ամեն ժամանակ ավելի առաջացեք տիրոջ գործում, գիտացեք, որ ձեր աշխատանքը զուր չէ Տերումը, այն որ ես ասեմ, սպասիր տիրոջը, մի թուլանա, շարունակիր քո տիրոջը ծառայել, փառք Աստծուն, Կարճ հատված եմ կարդում աղոթքի մի թեմա և մենք աղոթենք տիրոջը մեզ օրհնի զորացնի 34 սաղմոսից, տիրոջը կօրհնեմ ամեն ժամանակ, նրա փառաբանությունը միշտ իմ բերանում պիտի լինի, թող իմ անձը Տերով պարծենա, խեղճերը թող լսեն և ուրախանան, մեծացրեք ինձ հետ տիրոջը, թող իրար հետ բարձրացնենք նրա անունը, Ես խնդրեցի տիրոջը և նա պատասխան տվավ ինձ և իմ ամեն ահուվախից ազատեց ինձ։ Այսինքն այս նեղությունը տեսած մարդ, այս դժվարություններով անցած մարդ, որ խնդրեց տիրոջը պատասխան ստացավ, կոչ է անում, ինձ այդ փառք տվեք Աստծուն։ Շատ եղբայրներ ու քույրեր հոգսերի մեջ իրենց հոգսերի պատասխանը, որ գրում են, նման է այս սաղմոսի կոչին, չէ, ինձ այդ փառաբանեք Աստծուն, ձեր աղոթքով պատասխան ստացա, չէ։ Նման ես այս սաղմոսի երգին, մարդիկ մեծարում են Աստծուն, մի ենք պատասխան ստացանք, սակայն այս պատասխանը սիրտը հաստատում է, որ դու մահից էլ չվախենաս։ Այս հարցերի պատասխանողը պատրաստ է քեզ հաղթություն շնորել մահվան դեմել։ Եթե ողջ լինես տիրոջ երկրորդ գալուստին, որ շուտով պիտի լինի, մահն էլ չես տեսնի, հափշտակությանը կմասնակցենք։ Դա էլ չենք իմանա, չենք հասցնի, ես ինչ էր։ Նրան են մտիկ տալիս և լուսավորվում, և նրանց երեսը չի ամաչի, այս խեղճը կանչեց և Տերը լսեց, և իր ամեն նեղություններից փրկեց սրան։
Տիրոջ հրեշտակը բանակ է շինում նրանից վախեցողների չորս կողմը, չորս կողմով, և փրկում է նրանց. Ճաշակեցեք և տեսեք, որ Տերը քաղցր է, երանելի է այն մարդը, որ հուսացած է նրան, ամեն։ Աստված ձեզ օրհնի, այսպես էլ մենք աղոթենք, Տերը թող բանակ դնի Տեր ամենքի շուրջ է, Իսուս ժողովրդի շուրջը, եկեղեցու շուրջը, Տերը պահի պաշտպանի բոլորին, Տերը պահի պաշտպանի իր եկեղեցին և բոլոր մեր եղբայրներին, քույրերին, որոնց մենք երեսով էլ չենք տեսել։ Ձեր սիրտը թող հաստատ լինի Տիրոջը վստահելով, ժողովուրդ ջան, ամեն վատթար վիճակի համար հենց այս պահից քո սրտում սա որոշիր, ամեն վիճակում ես պիտի Տիրոջ հավատարիմ մնամ, ես եմ Տիրոջ սպասողը, ուղղակի ոչ թե հա մտածեմ, հետագայում այս որոշումը կհաստատեմ, ես հիմա եմ որոշումը կայացնում, հաստատում, ես հավատարիմ պիտի մնամ քեզ մինչև վերջ, ես սրտանց սպասում եմ քեզ Տեր, և իմ անձը սուրբ պիտի պատրաստ կանգնի իմ Տիրոջ առաջին, թողների մեզ Տերը մեր բոլոր սխալները, և սրբի մեզ օրեցօր, ամեն, աղոթենք։